Հարգելի խորհրդարան, ես ուզում եմ իմ գործընկեր Տարոն Սիմոնյանի զեկուցած Հյուսիսավոր Հայաստանի նախագծից խոսեմ, որով որ առաջարկում էր, որ զին ծառայողների չստացված արձակուրդները տրվեն, ինչը մերժվել է Պաշտպանության հանձնաժողովում, եւ ուզում եմ ասել, որ մերժվել է, բայց վստահ եմ, իշխանությունները այս նախագիծը կընդունեն, բայց երբ որ իրանք կնախաձեռնեն, ոչ թե մենք։ Ինչու եմ այդպես ասում, պարոն Քոչյան, որովհետև պատերազմից առաջ երկու անգամ մենք առաջարկել ենք, որ մինչև որ 27 տարին լրացած հետախուզման մեջ գտնվող արական սերի քաղաքացիների նկատմամբ համաներում կիրառենք։ Երկու անգամ պաշտպանության նախարարության հետ ձեր հանձնաժողովը մերժել է։ Մեկ էլ օրերս տեսնեմ, որ դուք ելույթ եք ունենում, ասում եք իշխանությունը համագործակցելով պաշտպանության նախարարության հետ, ռազմական ոստիկանության գլխավոր դատախազության, չգիտեմ, տաբեր մարմինների հետ որոշել է համաներում անի 27 տարի։ Բա ապրեք, բա շնորհակալ ենք, բա մի հատ գոնե տեղ ասեք, որ Լուսավոր Հայաստան երկու անգամ առաջարկել է, մերժել եք։ Սա ինչ պրակտիկա է, էլի սիրելի գործընկերներ։ Ասենք, պատերազմից առաջ անենք, պարոն Քոչյան, այդ հազարավոր տղաները մեր հետ կլինեին պատերազմի ժամանակ, երկու անգամ մերժեցիք, պատերազմն ավարտել է, հիմա դուք ուզում եք ընդունեք, ինչ ես ողջունում եմ, ապրեք շատ։ Բայց հիմա դուրս է գալի, լավ բան ենք առաջարկում, դուք մերժում եք, հիմա նախընտրական շրջանա գալիս եք, ասում եք իշխանությունը սիրելի ժողովուրդ ձեր համար գժվում է, հիմա էս ամյա ընդիր բան ենք որոշել ձեր համար անենք։ Մի լավ բան ենք ներկայացրել, մերժում եք, արձակուրդի հարցը, բոլոր հանրային ծառայողներն արձակուրդ են ստանում, բացի զին ծառայողներից, պարոն Քոչյան, հիմա պաշտպանության հանձնաժողովի ղեկավարը դուք եք, փոխանակ առաջինը դուք լոբինգ անեք, պաշտպանեք ձեր հանձնաժողովը մերժում է, խորհրդարանը մերժում է, միուս շաբաթօրից նախագիծը դուք բերելու եք, ասեք սիրելի զին ծառայողներ, նայեք նոր գլխավոր շտաբի նշանակման լույսի ներքո, համագործակցելով գլխավոր շտաբի հետ, պաշտպանության հանձնաժողովի, համագործակցությամբ իմ քայլը դաշինքի, առաքելություն կուսակցության հետ, մենք որոշել ենք, ժողովուրդ ջան, ամոթը, այ ես ձեզ ցավը տանեմ, հա՞, եկեք այս դրական նոտայի վրա ավարտենք, պարոն Մարուկյան, որտեղ ժամանակը սպառվել է, չէ՞, պարոն Միրզոյան, հիմա նախ դրական լրիվ համաձայն եմ ձեզ, բայց ժամանակը սպառվել է, կարող համաձայն եմ,